Այդ խողովակների համար Էյնշտեյնի դեմքով ասում եմ ուրեմն եկեղեցու հարաբերությունները լավ չեն Աստծո հետ որպեսի Ավինյանը պարտվելու շանս չունի ընդհանրապես ականջից բռնել են դարձել են падգամավոր իսկ այն որ ասում են ուսապարկ այն որ բանակը դառնում է հայկական այս բանակը հայկական բանակ չի եղել բոլորը լավ գիտեք Բարև ձեզ, սիրելի YouTube Arm Comedy-ն ողջունում է ձեզ։ Բայց մի փոքր ավելի շատ ողջունում է ձեզ, ովքեր ապրում են Los Angeles-ում եւ մերձակայ քաղաքներում, որտեղ հիշեցնեմ մայիսի 25-ին մեր Armerican-ը նոր stand-up-ով մենք գալիս ենք, պետք չէ մեզ LAX-ում դիմավորել, բայց ticket մի քիչ մտնել տոմսերը ամրագրել արդեն պետք է։ Որտեղ դե stand-up նկարելու ենք, հաղորդում Arm Comedy-ի ժիվոյ-ժիվոյ նկարելու ենք եւ մտերմիկ շփում։ Կարող ես չասես։ Okay, չեմ ասում ուղղ։ Բդել, կարող եք բդել նարեկին, բեմի շարավեղում 5 մետր բեմի շարավեղում եթե նստացեք, կարող եք բդել նարեկին։ Դա լրիվ սուտ է։ Կան նաև VIP տոմսեր, որտեղ ոչ միայն բդել։ Այլ նարդի եք գցում նարեկին։ Ա նարդի եք երկե։ Շատերին թվում է, որ ջակ պիկապերը ծանր բեռեր եւ մարդկանց տեղափոխելու համար են, ու ի պրինցիպի դա ճիշտ է, բայց Այո, բայց այնպես չի, որ այդ նույն պիկապով չես կարա իջնես ձոր, օրինակ ձուկ բռնելու կամ գնաս անտար որսի, կամ կարաս այս տղավարի բարձրանասարի լանջին մի քանի հատ Eggs Benedict խեղտես հենց գագաթի վրա։ Այո, մեր սիրտը ուղղակի հանգիստ է, որ դուք ապահով պիկապում եք ջակ։ Կյանքում գալիս է մի պահ, երբ մեր բիզնեսին պետք են պիկապեր կամ բեռնատարներ։ Ուր գնալ այդ դեպքում։ Այդ դեպքում գնում ենք ջակ, որտեղ համատեղվում են գերմանական ինժեներական ավանդույթները եւ նորարարական չինական տեխնոլոգիաները։ Եվ բոլոր մեքենաների հետ տրվում է միջև 5 տարի կամ 200 000 կիլոմետր երաշխիք եւ երաշխիքային սպասարկում։ Բում! Ազգային ժողովում տեղի ունեցավ ով է համեմատաբար ավելի շատ մեղավոր ամեն ինչի համար սերիալի 401-րդ հոբելնական սերիան։ Առաջում դից հստակ հաղթող չկա, բայց երկու կողմերն էլ ցույց տվեցին, որ հզոր իմունիտետ ունեն դիմացինի փաստարկների նկատմամբ։ Երկու բանի շուրջ էս ունիվերսալ համաձայնություն կա, այն որ նախկինները շատ կոռումպացված էին, ներկաները շատ անգրագետ են։ Սենց սիրուն դերերը բաժանել են եւ թռնում են միմյանց դեմքին հանուն երկրի անվտանգության։ Այո, հանդիմությունը չի հոգնում իշխանություններին ասել բաներ Արցախի մասին, որոնք նրանք երբեք չեն հասկանա։ Երբեք։ Սեպտեմբերի 2-ին հատուկ հրճակագրով հանրապետություն հրճակեցին, հղում են արել Խորհրդային Միության Սահմանադրության 74-րդ կետը, Խորհրդային Միության օրենքը այդ հանրակրվերի Խորհրդային Միության կազմից եւ դրանով կարգավորել է Խորհրդային Միության ժամանակ հանրապետության հրճակումը։ Հիմա ինչ է ակնկալում Մանուկյանը, որ Փաշինյանը ասես նայի ես ելույթացի, արա հա, իրոք, ով եմ եղել ես, ոչ չեմ ֆայմել թղթերին ծանոթանալ, նորմալ մի երկու գիրք կարդամ ես թեմայով։ Չէ, դա չեղա, որտեղ Փաշինյանը պատրաստ էր զրո գիտելիքներով դառնալ պայթյունավտանգ ռեգիոնում, շատ դժվար երկրի, չասես մազից կախված պրոբլեմներով երկրի ղեկավար ու հլի մի հատ էլ կայֆված լիներ միջուկային գերտերության վրա ենթադրաբար այն ժամանակ դաշնակից։ Ես իրա ինքնավստահություն եմ ուզում, ոնց որ ես հիմա գնամ ջյուդոյի մրցումներ մտնեմ միանգամից ֆինալ։ Որը դու չես անի։ Կյանքում չեմ պարապել։ Որտեվ դեբիլ չես։ Ինչ չէ, իշխանություն ընդդիմությունն էլ չի հանձնում, փորձում է մի կերպ ազդել իշխանության խղճի վրա։ Պատմության մեջ հիշվելու է ժամանակաշրջանը Նիկոլ Փաշինյանի դավաճանության շրջան։ Հիմա այս ելույթը ինչքանով մոտեցրեց այն ժամանակաշրջանը, երբ դասագրքերում գրվելու է Փաշինյան դավաճան։ Ուղղակի որպեսզի զգաք ինչքան եք դուք կտրված ժողովրդից ու ինչքան է ժողովրդին կպած Փաշինյանը։ Նայեք ոնց է Սարա Լանջիկում, Լանջիկա Սարում, Ծաղկա Լանջում Փաշինյանը բացատրում ջրի, փողի եւ գravitացիայի փոխհարաբերությունները հասարակ մարդկանց։ Ասում եմ, եղբայր, ջրի համար փող չեն ուզում, ու իրականում տենց է։ Փողը չեն ուզում ջրի համար։ Փողը ուզում են ջուրը ինչ որ միտեղի ձերտուն հասցնելու համար։ Ջուրը գործնականը ես բան չկա, ոնց կլի ինչ որ միտեղից հասնի։
Պետք է բերեն, չէ՞, ջուրը։ Այդ եմ ասում, այդ խողովակների համար։ Հիմա այս գյուղացու մոտ գար Գեղան Մանուկյանը սկսեր բացատրել մադրիդյան կամ կազանյան սկզբունքներ։ Այս գյուղացին կասեր, ինչի ես եկեր պատում, ով ես, ինչ է Մադրիդը, ինչի հետ են ուտում Մադրիդը։ Չէ, կասեր Փաշինյանը շատ ավելի լավ է բացատրում, ճիշտ է, լրիվ ուրիշ բան է բացատրում, բայց շատ ավելի մաչելի։ Մեկը մադրիդյան սկզբունքները բացատրում, մյուսը ջուրն է բացատրում, fucking ջրից է խոսում, որը շատ հասկանալի է։ Արա ջրից խոսացեք, մարդիկ էտ են հասկանում, ու հելի մի հատ էլ Էյնշտեյնի դեմքով ասում է, որ ջուրը, Ժորժ ջան, ջուրը շատ կարևոր է։ Տենց էլ ասեց։ Ջուրը կարևոր բան է, շնորհավորում եմ։ Հեսա մի տեղ էլ կմտնեմ, իմ ձեռով ձորակը բացեմ, տեսնեմ իրոք ջուրը գալիս է թե չէ։ Դրա follow up անում է։ Follow fucking micromanagement է անում է դրա հարցը մինչև վերջ։ Սանչորժա։ Առած լասոս, շատ ասի։ Իսկ համով է ջուրը խմելու համար։ Շատ համով ջուրը։ Լազրվանի ջուրն է, Ահեն, ոնց չսիրի հասարակ մարդը սենց միջև վերջի ծորակ հասնող ծորակից ցանկացած կողքի կեղտոտ բաժակով խմող, հետո շրթուկներից չլվացող բաժակը տեղ դնող վարչապետին, ոնց չսիրի, ոնց չսիրի։ Դու ջուրն է կարա խմի։ Լավ, ինչև է, այս ամենը թույլ է տալիս Փաշինյանը, այսպես դուխով աժամբյոնից սենց բաներ ասի։ Գիտեք, շատ տարօրինակ է ու աղմկոտ հայտարարություն եմ անելու։ Վարչապետ Փաշինյանի հայտարարությունն իսկապես աղմկոտ ստացվեց։ Եթե եկեղեցու հարաբերությունները կառավարության հետ լավ չեն, ուրեմն եկեղեցու հարաբերությունները լավ չեն Աստծո հետ։ Հիմա Աստծուն է լարում եկեղեցու դեմ, թե եկեղեցուն է լարում Աստծու դեմ, թե այդ երկուսի արանքում ոնց որ փորձում է լավամարդ միջնոր դուրս գա։ Մարդը ընդամենը մեջ բերում է Աստվածաշունչը, որը ասում է։ Stop, թող Աստվածաշունչը մեջ բերեն մասնագետները։ Պողոս Առաքյալի հռոմեացիներին ուղված թղթի 13-րդ համարից մի մեջ բերում, որտեղ ասում է. «Չկա իշխանություն, որ Աստծուց չլինի եւ եղած իշխանությունները Աստծուց են կարգված, հետեւաբար ով հակառակում է իշխանությանը, Աստծո հրամանին է հակառակում»։ Շախ եւ մատ բոլոր նրանց, ովքեր կասկածում էր, որ Նիկոլը Աստու անձամբ Աստու ջոկած ու Հայաստան ուղարկած մարդն է։ Նույնիսկ այն ամենավերջի հարցերով միջազգային հարաբերություններում ով մի հատ ապտակում է, երկրորդ թուշն է միանգամից դեմ տալիս այդքան իր մարդն է։ Բայց դեռ իհարկե առաջանում է հարց, եթե ցանկացած իշխանություն Աստծուց է, բայց ինչի՞ է կտես դուխով մերժում, էլի Աստծուց եկած մեկ ուրիշ իշխանություն։ Նախկին իշխանությունն Աստծուց չէր, հոգևոր իշխանությունն Աստծուց չէ, հարցնում եմ։ Այդ դեպքում եթե իշխանությունն Աստծուց էր, ինչու փորձեցին մերժել Սերժին, մյուսին, ինուսին, մյուսին։ Չէ՞ որ նրանք էլ են իշխանություն, չէ՞ որ նրանք էլ են Աստծուց։ Եթե դիտարկենք այս առումով։ Իսկականից էլ մի քիչ հետևողական եղեք։ Այդ նույն Պողոս Առաքյալի մոտ գրված է, որ եթե գազազած ամբոխը մտնում է ռադիոտուն, ապա անկաշկանդ եղբայրաբար պիսկեք դրան ցաղին, արա դրան գալու են խլեն վերևից տրված իշխանությունը։ Բայց ներմուծ փորձել քաղաքականությունը բացատրել Աստվածաշնչով, այսպես լավ տեղ չի տանում այդ ամենը։ Բացատրեմ ինչ օրենք։ Օփ, օրագիշ տպավորությունը, որ ես չրփեցի, չէ՞, բայց չէ, իրականում Ղոկաս 17:3 ասում է, որ ամեն ինչում կա Աստծո կամքը, անգամ տերևը չի կարաս էս փոքվի ընկնի առանց Աստծո կամքի։ Անձամբ տիրոջ խնդրանքներ շնջած։ Okay, իրան կարեք։ Так, հիմա այն դժվար պահն է, Նարեկ ջան, որ պետք է համաձայնվեմ Նիկոլի հետ։ Մի քանի հարցում, Նարեկ ջան, ինչ անեմ, համաձայնեմ։ Ահա, ես որ այդ պետք է մեզ։ Well, արդարության համար որ ակնհայտ ճիշտ բանը ասեմ, չեմ կարա չհամաձայնվեմ։ Տարին ամփոփող ելույթում Փաշինյանը ասաց մի քանի բան, որոնք իմ կարծիքով տենց լրիվ սխալ չէին։ Չի կարող ատեստավորված ուսուցիչը չնկատել, որ իր աշխատավարձը կրկնապատկվել է։ Եվ մենք բոլորս չենք կարող չնկատել, որ Հայաստանի Հանրապետությունում կա ուսուցիչ, ով ստանում է 400-450,000 դրամ աշխատավարձ։ Նույնիսկ կարող է տպավորություն ստեղծի, որ բոլոր ուսուցիչներն շատ լավ աշխատավարձ ստանում, բայց ամեն դեպքում, այո, աշխատավարձը բարձրացել է ուսուցիչների մոտ, ճանապարհները, այո, լավ ասարկում Արենի ախպերը, առողջապահությունում կան լավ լուրեր, հարկերը շատ ավելի լավ են հավաքվում, այն երաժշտակները համատում, օքեյ, դա իրոք լավ է, ստվերից լիքը բան դուրս է եկել, բայց եղ մի հատ ուրիշ բան եմ ուզում առանձնացնեմ, որը այդքան սխալ չի։
Այստեղ ներկայացվել Զանգեզորի պղնձամոլիբդենային կոմբինատի կողմից 2022 թվականին վճարած հարկերը։ Սրանից առաջ որտեղ են եղել։ Ուր են գնացել այդ հարկերը։ Հա, fucking ha, երևի թալանվել են, բայ հենց դրա համար ենք ձեզ հենց համով, հենց մատղաշ, ժորտի ծոցից, հենց վերցել ասել կնեն ժորտ, քո ծոցից պետք է վերցնենք այս մի մարդուն, ու բել իշխանության, որպիսի մի քանի բան, նախ Սաշիկին ծման նստացրեք բան, ենթադրաբար, արագաչափերը հանեք, մի անգամից երկու վարկյանում, այդ որ արեցինք, և այդ տիպի բաները պղնձամոլի դնային, որ ակնհայտորեն թալանվել են, հետ բերեք, տակ մեզ, ասեք, ես ձեզ. Փխինձ ամոլիպտենի պայրը արժի մի քիչ բարձաջրել է, ինչքան հիշում ենք, այդ ամեն ինչը կոպեկներով ապետությունից սեփականաշնորվել։ Արա հա մի քանի ամսվա եկամուտով սեփականաշնորվել, ասենք մի տարում 15 անգամ ավելի շատ փող է դա բերում։ Ինչևէ, նախկինները շատ հորի մարդիկ էին և գործիչներ, ու շատ մեծ ջանքեր էին պետք, որպեսզի նրանց ֆոնի վրա դուք fuck up լնեք, բայց ձեզ դա հաջողվեց։ Ինչևէ, որպեսզի ավելի չդառնասնենք, ավականո ընտրություններ։ Երևանի ավականու ընտրություններին դեռ 4 ամիս կա, բայց արդեն իսկ պարզ է, որ թեկնածուների պակաս չի լինի, շուրջ 10 թեկնածուների անուն է շրջանառվում։ Առաջին իշխող քաղաքացիական պայմանագիրն էր դեռ անցած տարի հայտարարել Երևանի քաղաքապետի իրենց թեկնածուն Տիգրան Ավինյանն է։ Ահա, իսկ որպեսի Ավինյանը պարտվելու շանս չունի անթարապես, նրա դեմ դուրս են եկել ովքեր։ Մարդիկ, որ տենց առաջին հայացքից նայում ես, իրանց համեմատ Ավինյանը ամենաահավոր ընտրությունը չի։ Առայժմ իրենց մասնակցության մասին են հայտնել գործարար Տիգրան Արզախանցյանի կինը, Նատալիա Ռոտենբերգը, երկան Ռուբեն Հախվերդյանը, փաստաբան Նորայր Նորիկյանը, լուսավոր Հայաստան կուսակցությունից Դավիթ Խաժակյանը եւ եւս մի քանի հոգի։ Չեն թողնում Ավինյանը գոնե մի քիչ զիջի ինչ-որ մեկին, մնում ամենակ անձամբ Արզախանցյանն էլ գա, որ տենց 100%-ով պեչատի Ավինյանի հաղթանակը։ Թե, միջև անցած շապատ, հա, բոլեմենյա տենց էր, բայց այդ են գալիս նոր տեխնացուներ։ Ուրիացեմ գուրուանս։ Այսօր էլ ապրելու երկիր կուսակցության նախագահ Մանե Թանդիլյանը կուսակցության համագումարում հայտարարեց, մասնակցելու են։ Ընդ որում Թանդիլյանը երևանցիներին առաջարկեց 1 միլիոն բնակչություն ունեցող Երևանի առաջիկա ընտրությունները վերածել իշխանության անվստահության հանրակվեի։ Մանե ջան, եկեք վերածենք երկու երնեքի։ Համ անվստահության հանրակվեի, օքեյ, շատ շատ լավ բան է, իրոք անենք դա։ Համ էլ, քանի որ սյոտիկի լիքը հորի խնդիրներ ունի քաղաքը, նաև հստակ այդ խնդիրները լուծելու ծրագրի վերածենք։ Հա, էլի որտեղ էս իշխանություններին անվստահություն հայտնելու լիքը հնարավորություններ fuck up են գարե միջև հիմա։ Գնի էս անգամ գոնե դա շատ հստակ ծրագրով կոնկրետ բաներով գանք։ Քանի մետրոյի կայարանալներ ու ասենք թե իմ հույսը մեր ժողովուրդն է, ով իշխանասրկելու այդ կողմերին, մի կողմից, յուս կողմից քաղաքական ապտակ է հասցնելու նրանց Երևանը։ Դե, եթե ժողովուրդը այն նույն 21 թվականի ժողովուրդ, նա ուրեմն մի փոքր հիաստապություն է սպասվում Թանդիլյանին։ Մերը կարող է ֆիրմա իմպորտնի ժողովուրդ են դառնի։ Բաբշե կարող է, այո։ Ապրենք եւ տեսնենք։ Ապրելու երկրում։ Վերջերս ընկերներով հավաքվելը դարձել է ավելի դժվար, որովհետև ընկերները ծերացել են, մի քիչ թրծրել են, դարձել են անտանելի։ Հա մի քիչ դժվար է հավաքվելը, բայց ստումբրասը օգնում է պահպանել հարաբերությունները, ամենածեր ընկերը չէ նույնիսկ։ Պարվա ընկերը ավելի քաղցր է ստումբրսի տակ եւ ավելի տանելի է։ Ստումբրաս, պահպանեք ընկերությունը ձեր ամենահին ընկերների հետ։ Եվ այսպես նոր հետաքրքիր բացահայտում, թե ինչ սկզբունքով են ԿՊ պատգամավորի թեկնածուներ ընտրվել, արեց ոչ ավել ոչ պակաս հենց Նիկոլը։ Ու սկզբունքը պարզ չէր, ասած Վահագն Ալեքսյանի ուսապարկեր լիներ, կանցներ, էտա։ Չէ, էտիկա, բայց մի նոր դարակազմիկ նյուանս, էլի Մեծ Արգոյեվիչը բացահայտեց։ Հասկանում եք, եկել է մեծ ցուցակով դարրել է պատգամավոր։ Եթե չասեմ, սենց ականջից բռնել ենք, դարձել ենք պատգամավոր, նա ասենք կյանքում կարար պատգամավոր դառնալ։ Հիմա ինչքան ԿՊ-ական ջահել, որ վստահ է, որ իրեն ընտրել են, որտեվ ինքը տաղանդավոր է, հմայիչն է, ուղղակի պոտենցիալ ունի, գրագետ, պոտենցիալով մարդ է, մի փոքր լոմկվեց։ Չէ, չլոմկվեց, որտեվ իրանք բոլորը հիմա էլ վստահ են, որ ինքը ինչ-որ տես մի հոգու մասն է, դի հո իրանք չեն, ամեն ԿՊ-ական ջահել, Աղազարյանից միջև Խանդայան վստահավոր է, դի ինչ-որ ուրիշն է։ Իսկ եմ ասում են ուսապարկ։ Էդ էլ հո կոնկրետ իրանց մասին չի։
Ինչքան պատոշան, ինչքան լավ, իսկ ո՞ւմ էր ակնարկում այդ դեպքում Մեցարգոյեվիչը։ Սերժ Սարգսյանը իմ մասնակցությամբ մեծ զայնագրություն հրապարակվել։ Հրապարակել։ Իմի չայլոց ոչ մեկ չանդրադարձավ։ Ո՞վ է զայնագրել դա։ Ո՞վ է զայնագրել։ Եվ ո՞նց է զայնագրել։ Կարո՞ղ է այդ մարդը նախկինում մեր խմբակցության անդամ ա եղել։ Հիմա էլ ուրիշ խմբակցություն, մեկ էլ գալիս են, մեզ-մեզ բաներից են խոսում, բարոյականությունից, բանից։ Այնով էր, որ առաջ ԿՊ-ից էր, իսկ հետո հոպ, պատիվուն եմ ինձ դարավ։ Այս փոքրիկ հանելուկի պատասխանները առաջարկում եմ գրեք մեր կոմենտներում YouTube-ում, թող բոլորը կարող մասնակցեն, բացի Թագուհի Թովմասյանի։ Լավ, եկեք ամեն դեպքում վերհիշենք այդ ձայնագրությունը, որը մենակ մենք ու Նիկոլն ենք աչքիս հիշում։ Հա, այս սկանդալների դեմ պիտակ ձև չի սա հիշեք։ Այն ձայնագրությունը, որ մեզ թվում էր, էսա նենց մի հատ բոց կար, 10 տարի խոսալու են մենակ այդ ձայնագրության մասին։ Ինչ համար պարզ է, ինձ այդտեղ իմ խնդիրը ստար ձևակերպ, որ ինչ ձևով է ուզում ապրել, պետք է այս ամենը մի բանից թռնել, թռնել ճիշտ է հարկում, հաստատ դեր առաջ ունի, դա կարելի կտրել կարգավորության մի քիչ բժշկի դեր դնելով, դա կարելի մի քիչ նիադեկտուատ տվալով, դա կարելի մի քիչ բանակներով, բայց այդ կամերից հետո դուրս պրծնել։ Դե կարևորը սիրելի բարեկամներ, որ մի քիչ գժական, մի քիչ նիադեկտուատ քաղաքականությունը իր առջև դրած խնդիրները լուծում է։ Ճիշտ է Ադրբեջանի համար, որ այնքանը հաբրգել, որ Լաչինում անցակետ է դնում։ Լաչինի միջանցքի նոր երթուղու սկզբնամասում Հակարի գետի վրա կառուցված կամրջի մոտ է Ադրբեջանը տեղադրել սահմանային անցակետը։ Հայաստանի տարածքով անցնող տեղ Կորնիձոր ճանապարհը հենց այս հատվածում է հատվում Լաչինի միջանցքին։ Սա նշանակում է, որ Արցախ մեկնողները նախ կանցնեն ադրբեջանական անցակետով, հետո միայն ռուս խաղապահների։ Բարև ձեզ, բա նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Էդի դից մնաց թղթի վրա էլի փաստը։ Բա Ռուսաստանը որպես գրոնդ։ Ռուսաստանը հարմար տեղավորվել է իշխոյի ականջում ու քննել։ Օկեյ, Ռուսաստանը չկա, բա ամերիկան գոսֆակին ձեպը ընդդեղի։ Հա, իրանք հայտարարությունը այսին, որը հետո տպեցին տենց ինչ-որ աչքերս թղթի վրա։ Ու մի քիչ տենց այսին, որ շատ ծավալնի ու դրանով գնացին Զուքարան։ Բա Ֆրանսիան, Ֆրանսիան Խզմալյանի հետ հանդիպում ա Զուքարանի, որ հետո նոր զորքեր ուղարկի Հայաստան։ Օկեյ, well, այդ դեպքում մենք առայժմ մեզ կզբաղեցնենք Հովիկ Աբրահամյանի գործի նոր մանրամասներով։ Աբրահամյանի թիկնապահ Բագրատունի Բարսեղյանի և վարորդ Գրիգոր Գևորքյանի անուններով եւս գույքեր կան, որոնք ըստ դատախազի չեն հիմնավորվել օրինական եկամուտներով։ Միայն վարորդի անվանը ըստ դատախազության 11 գույք կա։ Խաղաղ Դիլիջան Բաբաջյան փողոցի 26 հողամաս, Գրիգոր Գևորքյանի անվան փողամասը գրանցված 19,561,000 դրամով ձերբերվել հարմայթից և այդ պահին Հովիկ Աբրահամյանի դրամական միջոցները բավարար չեն օրինական միջոցների հաշվին այն դնելու համար։ Արա, դե Հովիկ Աբրահամյան միասա ինչ պատասխանատու գործատու ասա, հələ ո՞նց է նայել իր սթաֆին, ո՞նց է թիմ բիլդինգ արում։ Հա, իսկ այսպես էլ ինչ տիպի լավ է նայել իր վարորդին, որ վարորդի գույքի թվարկումը հմեկով տևում է մի րոպեից ավել։ Հյուսիսային Պողոտա 3 շենք 8-րդ բնակարանն է, բնակարանը ձերբերվել ի սկզբանե Հովիկ Աբրամյանի վարորդ Գրիգոր Գևորքյանի անվամբ 2008 թվականին, այնուհետև նվիրատվության պայմանագրի համաձայն փոխանցվել է ըստեր Ռեբեկա Աբրահամյանին։ Բայց դու ջոգի ինչ արքին նվիրված աշխատող ա եղել, որ ասել ա, հա դե այս հողամասերը գուցե օքի, բայց շեվ ջան, արի ես Հյուսիսային Պողոտայի բնակարանը հետ տամ էլ, ջոգում ես ինչ տիպի ադուշի մարդ ա եղել, ինչ ուղղակի սենց աստծո ուղարկած ընկեր։ Մենք դեպ ունենք այդ վարորդի մի քանի կադրեր մեր ձեռն ընկել։ Coming out with a statement, you really changed, man. All your music and arrangement, you don't know shit, shut your mouth, you can save it. I'm the same dude that got his come up from the basement. Բայց մի օր պետք է ասի, ես թիկնապահն ագուցե։ Կարող է, կարող է եւ թիկնապահն ա, որտեւ մի երկու րոպե էլ տեվում ա թիկնապահի ունեցվածքի ներկայացնելը։ Կորպորատիվ պատասխանատվություն։ Աբրահամյանի թիկնապահի անվան պինն անշարժ գույք է գրանցված, 4 հողամասերն են, որոնք ձեռք են բերվել մոտ 7 միլիոն դրամով եւս դատախազի, այս դեպքում եւս օրինական եկամտի աղբյուր չի եղել։ Բաբոշի մաս համայնք Դիլիջան, Սարալանջի փողոցի 42, 44, 46, 48 հողամասերին է վերաբերում։ Բայց եկեք չմոռանանք, որ այս ամենը կարող ունենա շատ ռացիոնալ բացատրություն։ Ահա, որն այն։
Այն հետևյալն է, որ Իռլանդիա կատարած պաշտոնական այցի ընթացքում Հովիկ Աբրահամյանը այնտեղ լեպրիկոն է բռնել ու կճուճով ոսկի է, որ տալիս է այդ լեպրիկոնը։ Ինչ լավ, որ այս նոր իշխանությունում չկան տենց օլիգարխներ։ Եթե նոր իշխանության ներկայացուցիչներից մեկը հետաքրքիր բան էր ասեց. Այն, որ բանակը դառնում է հայկական։ Այս բանակը հայկական բանակ չի եղել, բոլորը լավ գիտեք, որ նստած հեռախոսներով, SMS-ներով տեղեկություն են հաղորդել այլ երկրների։ Ու ձեր ժամանակ է եղել այդ ձևի բանակ, ու դուք էլ լավ գիտեք, որ այդ ձևի բանակ եք ունեցել։ Հիմա կառուցելով գնում ենք, ինչքան հնարավոր է։ Միապ էլի, այսինքն Վազգին Սարգսյանի արածը վերջն է ջրվեց, հա՞։ Շատ հին, հին ու տենց շատ անհարմար բան ես ասում։ Այսօրվա տոմարով այս իշխանությունն է դա բանակը դարձնում բանակ։ Իրանք են իրանց ձեռքով են ստեղծում զրոյից այդ ամեն ինչը։ Դե ուրեմն, եթե տենց է, ես էլ առաջարկում եմ, որ մեծ արգո վարչապետի փոխարեն դիմեն մեծ արգո սպարապետ։ Առաջերտին պետք է ունենաս հզոր տնտեսություն, երկրորդը պետք է բնակչություն ունենաս, որ այդ բնակչությունը սահմանը պահի, արդյունաբերություն տա, գյուղատնտեսություն զարգացնի։ Ես խնդրում եմ, ես եկեք փոխենք մեր հարաբերվելու ձևը, նախ առաջինը հարգենք, հիմա հասկացանք, ասել ենք ժողովրդավարություն, ուզում եք ասեք ինչ, խարոշի տղեկ եք կամ կանայք մեկ-մեկ տնցեն իրանց, հասկացանք, ժողովրդավարության ժամանակ պետք է լռենք, հարգենք, ասենք ինչ ուզում է թող խոսի, բայց դա չի նշանակում, որ հասարակությունը հենց այդ ձևի, ինչ որ դուք ասում եք, այդ ընդունում է։ Հասարակությունը կրթված է, եթե մեկն էլ կրթված չի, մի կրթված մարդու մոտենում, ասում այն ինչ էին ասում, այլ ասում է, գիտես ինչ, 30 տարի իշխանությունը իրանց ձեռքն էր, ոչ մի բան չարեցին, հիմա ես մեր երիտասարդներն են եկել, ուզում են մի բան անեն, չեն թողում։ Ընդդիր, վսյո, մենակ մի ճշտում, էլի, պարզայդ, որ այդ երիտասարդներին պաստորը ընտեց ականջից բռնել են ու պատգամավոր են դարձրել։ Մինչ Նիկոլը զրույց ստեղծում է զինված ուժերը, մենք կարող ենք ավելի թեթև թեմաների անցնել։ Այո, Հայաստանի նախագահ Վահագն Բարդումյանը ելույթ ունեցավ գիտությունների ակադեմիայի։ Բարդումյանը դեռ նախագահ չի։ Վահագնը, Բաբյանը, Վահագն, նո, նախ Դաբաղյան։ Դաբաղյան։ Հախվերդյան Վահագնը։ Եթե մենք ուզում ենք աշխարհում ունենալ մեր տեղը եւ մենք ունենք որոշակի նպատակներ ծրագրել, միայն եւ միայն գիտության շնորհիվ դա կարող ենք անել։ Շնորհակալություն, կապիտան ակնհայտություն։ Չէ՞ լուրջ, այդ մարդը որտե՞ղ է այս շաբլոն տեքստերը վերցնում ասում։ Նրանք, այ այս այդ պահից է, որ նրանք այդ համաձայն չեն։ Մարդը կարա, չէ՞, ուղղակի տենց ասել, որ գիտությամբ զբաղվելը ավելի լավ է, քան գիտությամբ չզբաղվելը, բայց մարդը extra mile-ը քայլել, ինչ որ բարձրացի երկու բառ ավելացրել։ Դրա համար եթե դու չես գնահատում, մի փորձիր ջեբնեք։ Ես գիտնականները ակնածանքով եմ գտնված։ Փշաթաղվեցին այդ բառերը լսելուց, կապիտան ակնհայտություն գնացին։ Խոսենք գիտության մասին եւ իսկապես զարգացման մասին այն իմաստով, որ մարդիկ են կարևոր, այդտեղ որևէ երկրորդական կարծիք չկա, բայց պետք է ֆինանսավորում։ Շնորհակալություն, կապ, այո, գիտությունը նաեւ փողասիրում։ Կենտրոնացի դրականի վրա, կարար չէ, գնար Սաուդյան Արաբիա ու ես նույն տեքստը ասեր, ինչպես նախկին նախագաններան, բայց չէ, լիքը էկոնոմեվա նույն բանը բյուջետային էժանի մեջ նախագահ։ Ինչո՞ւ երբ այս ամենում իմաստ փնտրելով հավորցում ես կարող ինչի՞ է հմեկ արել այս ռեպորտաժը ու կարծես թե գտա իմաստը։ Կառավարությունը ակադեմիային հակադրվելու ցանկություն չունի, չի էլ ունեցել։ Ոչ մի կասկած Հայաստանի զարգացման ճանապարհին գիտությունը առանցքային է բոլոր բնագավառներում։ Բանն այն է, որ մի երկու տարի առաջ գիտությունների ակադեմիան նենց թեթևակի բշտել էր կառավարությանը։ Նեյրոստրուկ, մի հատ հարվածում է հիշողությունը։ Մենք գտնում ենք, որ ամբողջ կառավարությունը պետք է հրաժարական տա։ Ակադեմիան հանդես կգա հայտարարությամբ։ Իսկ հիմա Լուսի, դե հիմա տես ոնց որ չէ, էլ տես նայցին բարձրից ինչ մի հիանալի կառավարություն փողնել շատացնում, այն չեք ուզում։ Դե լավ է, որ այս մի պատմություն ունեցավ սկզբունքային happy end։ Այո, սկզբունքորեն մեզ հետ մնացեք։ Այսքանն էր այսօր Uncomedy-ն։ Վերջում դիտեք օրվա վիդեո բոցը։ Հենց սրան նայ։ Այսինքն ինքը իրան արդեն հրճակեց աստված։ Արա դու այնքան աստված ես, ինչքան ես Մաուգլին եմ։ Այդտեղ։ Վերջացավ Uncomedy-ն։ Եթե Ամերիկայից եք նայում ու հիմա ինչ որ մյուս վիդեոն պիտի սխմեք կամ չգիտեմ, ինչ որ մի հատ ուրիշ հաղորդում նայ, միքետ միքետ մտնում եք, առնում եք Tom Sawyer։
Ճիշտ է, հա, եթե պետքա գնայիք ինչ որ մի հատ պահպաղակ ուտեիք, մի հատ կոֆե լատեի խմեիք, դրա փոխարեն Walmart գնայիք, Walmart Post գնայիք, ապա դրա տեղը կարող եք ուղղակի մտել ticket մի քիչ, համ ժամանակ նախնայեմ, համ շատ ավելի խնդալու եք, եթե Trader Joe-ի հաճախորդ եք, կարաք նույնիսկ մի 6 հատ դոմս առնեք ու ձեր բարեկամներին հետ։ Ահա։ Իսկ եթե ձեր կողքը բորնի կա նստած ու կաշկանդվում եք, մտեք ticket մի քիչ, ապա մի կաշկանդվեք։ Իրանը հրավիրեն։ Իրանը բերեք։ Ճանել։ Ասում ենք շատ մտերմիկ շփում ալնելու այդ օրը։ Բաժանորդագրվիր մեր YouTube ալիքին ու քո հավանած աղջիկը, որը Facebook-ում in a relationship է, հենց վաղը ստատուսը կփոխի դեպի it's complicated։ Իսկ մյուս օրը կարողան նույնիսկ single։